ուղարիվությամբ կապահովեն։ Ընդհանուր առմամբ, եթե խոսենք ամբողջ հանրապետության մասշտաբով պարենային ապահովության մակարդակից, պետք է նշեմ, որ մենք ապահոված ենք բոլոր անհրաժեշտ ապրանքներով, տարբեր ապրանքների դեպքում այդ ծավալները կազմում են մի քանի շաբաթից մինչև ամիսներ, այսինքն որևէ պարենային ուրեմն դեֆիցիտի առաջացման վտանգ մենք չունենք այս պահին։ Ամեն դեպքում պետք է նշեմ, որ ռազմական գործողությունների սկիզբ մեկնարկը բավականին էական վնասներ է հասցրել և քաղաքացիական բնակչությանը և ընդհանուր տնտեսությանը։ Այս պայդրությամբ մենք իրականացնում ենք այդ վնասների գնահատում, հիմնականում քաղաքացիական օբյեկտներ դա վերաբերվում է և ուրեմն բնակավայրերի, բնակելիտաներին, այլ գույքին, ինչպես նաև ենթակառուցվածքային տարբեր օբյեկտներ, գծեր, գազատարներ և այլ տրանսպորտային օբյեկտներ։ Այդ աշխատանքներ, այդ բոլոր վնասների գույքագրումից բացի մենք անմիջապես անցել ենք վնասների վերականգնման աշխատանքներին, առաջնահերթ բնական է դա վերաբերում է ենթակառուցվածքներին, և մենք արդեն իսկ վերականգնել ենք էլեկտրաէներգամատակարարումը ամբողջ հանրապետության տարածքով, գազամատակարարման խնդիրների լուծումը հիմա ընթացքի մեջ է, և աստիճանաբար այդ վթարները նույնպես վերականգնվում են։ Առավել մեծ վնաս հասցվել է կապի ոլորտին։